Բարձրագույն հարգելի հրոստատիտողներ, առաջին ալիքի եթերում լրացուցիչ ժամանակի հերթական թողարկումն է։ Այսօր մենք խոսելու ենք բժշկության մասին, սպորտային բժշկության։ Զարմանալու ոչինչ չկա, մեր օրյա ֆուտբոլում սպորտային բժշկությունն իջ ուրույն դերն ու նշանակությունն ունի։ Ներկայացնում եմ Յուրի՛ս բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ստեփան Գրիգորյան, բարձրագույն Գրիգորյան։ Բարձրագույն, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, հուսով եմ կարուսողական զրույց կստացվի, հաշ Բարող գրիքային որքանով է սպորտային բժշկությունն առանձին գիտություն դասական բժշկությունից ինչով է տարբերվում եւ որքանով է տարբերվում Այստեղ պետք է առանձնացնել սպորտային բժշկությունը, այսինքն բժիշկին, որը աշխատում է թիմի հետ, որը աշխատում է դաշտում, որը ուրեմն օգնություն է ցուցաբերում։ եւ առանձնացնել սպորտային ֆիզիոլոգին։ Ֆիզիոլոգին, որը ուսումնասիրում է մարզիկների ֆունկցիոնալ վիճակը նրանց կարողությունները ֆիզիկական պատրաստվածությունը ֆիզիկական պատրաստվածությունը նրանց թթվածնային պահանջարակի ճափերը եւ այլն այսա սպորտային ֆիզիոլոգիա է որը ցավոք շատտի հայաստանում շատ քիչ զարգացած եւ կարծում եմ մեր այսօրվա զրույցը մի քիչ զարկ կտա այդ բանին որովհետեւ դա համար դա շատ մեծ նշանակություն ունի, շատ մեծ։ Ես կարող եմ ասել, որ սպորտային ֆիզիոլոգն է որոշում իր բոլոր ճափումներով եւ հետաստություններով թիմում քանի ֆուտբոլիստ կան, որոնք պատրաստ են այսօրվա խաղին mm -hmm. եւ ինչ ճափով են պատրաստ։ Սպորտային ֆիզիոլոգը կարող է որոշել թե տվյալ խաղացողը քանի րոպե IVA ֆուտբոլիստ է։ Ա սպորտային ֆիզիոլոգյան թույլ է տալիս որոշել թե այս ֆուտբոլիստը կղղա ավելի նպատակային մարենա խաղա արցակման գծում թե խաղա պաշտպանության գծում դա ավելի վախտ է արիքի մասին է խոսքը թե կոնկրետ ֆուտբոլիստի մասին է խոսքը կայացած ֆուտբոլիստի որովհետև կայացած ֆուտբոլիստին դժվար է օկտագորցել երկու դիրքում ասեմ լավ հարց եք տալիս որովհետև սա սկզբունքային հարց է Ուրեմն այս իմ ասած այդ ворակները պայմանավորված են հիմնականում մնացին տվյալներով։ Բայց մնացին տվյալներով սա կոչվում է թթվасնի առավելագույն սպառում, թաս, այսպես ասենք, հա, թթվасնի առավելագույն սպառում, որով երևան ծնվում է բայց հենց այս ճանաբար նրա դիտվացնի այդ առավելագույն սպառումը açume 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 ինչեւ 16-18 տարեկան որից հետո կանգի առնում եթե հատուկ marzumner չանենք այսինքն եթե մենք նախատեսել ենք որ այս տղան պիտի դիմացկունություն ցույցաբերի ամբողջ 90 րոպեն մեծ բեռնվածությամբ խաղա եւ այլը դա խոսում եմ այն բանի մասին, որ քթվածնի առողելոգին սպառողը պետք է մեծ թիվ կազմի։ Իսկ գնահատականորեն նաև որն կանողին հնարավոր է հնարավոր է դրա վրա ազդել։ Ահա ես կարող եմ ասել, որ դա կապված է եւ բնածին տվյալների հետ եւ մկանների մկանաթելերի բաղադրության հետ։ Ամեն Երևի հաճնում է որոշակի մականատելերի բաղադրությամբ։ Հա, ավելի արք կարևորը ուզում եմ ասել։ Ուրեմն շատ հիմնավոր գիտական հետազոտություններով ապացուցված է, որ բartzը կարքի եւ հաջողությունների հավակնող մարզիկի մոտ դրտվածնի առավելագույն սպառումը պետք է կազմի 54 մլ/կգ-ի հաշվարկով այսպես է թիվ գույցուն ունի ոնց որում հայտնի նա եմ, որ մոտ, մար, մոտ, է նաեւ որ եթե տղամարդկանց մոտ չπαραապած սովորական մարդկը տղամարդկանց մոտ եթե այդ տիպը կազմի 45, ապա ինքը առողջ է։ Կանանց մոտ 38, ելի ուրեմն առողջ է։ Որտեվ օրգանիզմում ցանկացած փոփոխությունը արյան մատակարարումը որևէ օրգանի եթե խաթարվում է։ Ազդում է այդ տիվը։ Այդ տիվը բրա ազդում է։ Եվ ուրեմն դա կարելի ավելացնել մոտավորապես 20-25 միավորով։ Այսինքն համարում են մարզի մասնագետները, որ 54 մինիմալ թիվն է, որը պետք է ունենա պրոֆեսիոնալ մարզիկը երկնա նոր սկսում է զբաղվել սպորտով։ Մոտավորապես 20-ով եթե կարող ավելացնենք որը մնակունն է 76 78, հա, եւ դա արդեն բարձրագարդ մարզիկի թիվը։ Դրանից ցածր մարզիկը բան չու։ Իք կարողացն են աջակցունի աջակցումներ ունեմ ալ։ Բարոգրիքոյա նշում եք, որ մեր օրյա սպորտային վիճակությունը բարվոք վիճակում չգտնվող մոտ 20 տարի առաջ սկսվեց կատալոգացման աշխատանքներ, կարգի վերելու այսպես ասենք որքանով է գնահատում, ինչպես է գնահատում այդ, այդ աշխատանքը նախ եւ ինչ ունենք այս պահին։ Ես նորից կվերադառնամ այն թեզին, որը մի քիչ առաջ ասեցի։ Թիմերում մենք ունենք հրաշալի բժիշկներ, որոն որոն որոնք կարող են օգնություն ցույցաբերել, որոնք կարող են կախտել, որոնք կարող են թինի սննդակարգը կազմակերպել, որոնք կարող են որը մัน դաշտում վնասված կստացած ֆուտբոլիստին օգնություն ցույցadel եւ այլն։ Սա սպորտային բժշկությունն է, բայց մենք ճունենք սպորտային ֆիզիոլոգներ, որոնք ինչպես ասեցի, պետք է որոշեն թե ով է խաղում, որտեղ է խաղում եւ ինչպիսի մարզումներ պետք է անի։ Շատ ինչու ճունենք։ Ճունենք տարբեր պատճառներով, որովհետեւ դա չի դասավանդվում ոչ ֆիզիկական կանկultուրայի եւ սպորտի այսինքն ֆետագանի ինստիտուտում, հա, ֆետագանի ինստիտուտում չի, չի դասավանդվում այն խորությամբ, որը պետք է դասավանդվի։ Այսինքն ունենք այնքան համապատասխան մասնագետներ, որոնք կարող են <դյան> դասավանդել։ Եվ դա չի դասավանդվում մកտար հերացման <դյան> բժշկական <դյան> հավասարանում <դյ նույնպես, որտեղ ես մի քառ ժամանակ Sportain brjuchyan ambieni varich em yeghel shat karts modavrapes 1 tari ev enteg menk karogatsank da inchor zevov zark tal dran ev et mi tarvas sovoroghneri sovoroghnerits modavrapes 6 6 shrjanavart entunvetsin magistratura voshte magistratura klinikan ordinatura et masnakitutyan bats eto da phakvets և ուրեմն մենք այսօր ճունենք սպորտային ֆիզիոլոգներ այն իմաստով, այն մակրդակով այն իմաստով, որը որ պետք է ունենանք։ Սպորտային թեստում դուք ո՞նց պետք է հասնենք այդ ցանկալի արդյունքին։ Շատ պարզ, դա կարող է նույն այդ երկու համասարաններով դա կարող է բացվել բաներ հոսքան ամբիլներ որոնք դրա դասավանդեն։ Ընդ որում ֆիզիոլոգիան, սպորտային ֆիզիոլոգիան շատ ծավալուն առարկա է, դա շատերը ընդհանրմեն որ դա կարող է լինել ընդունենք կլինիկական օրդինատուրայի կամ магистратурыի շրջանակերուն, բայց ոչ։ Դա պետք է ունենա 4 տարվա բակալավրիատի կրթություն, որից հետո ուրեմն ավելի բարձր ակադեմիա օրդինատորա կամ магистратурыի որտեվ եթե շատ մեծ բաներ են մտնում գիտելիքներ են պահանջվում շատ դա գիտեք ոնց ասենք սպորտային ֆիզիոլոգը դա միայն հենց ես հիմա չեմ ասում համանա փակվեմ ես ֆուտբոլով ցանկացած մարզաձև այդ դրա կարիքը ունի որովհետեւ սպորտային ֆիզիոլոգը կարող է որոշել པարզաբանելով པարզելով թե տվյալ մարզիկը ինչպիսի մկանային համակարգ ունի ինչպեսի մականաթելեր ունի եւ այդ մականաթելերը արագ են թե դանդաղ են դիմացկուն են թե արագ հոգնող են եւ այլն։ ᱱա կարող է խորհուրդ տա, որ գիտեք, սա այս երիտասարդը ֆուտբոլի համար նախատեսի։ նախատեսված չի հայ։ Այսինքն մականաթելերի բաղադրությունից է կախված։ Նաև։ Այո, նաև։ Եվ մականաթելերի բաղադրությունից կախված է նաև թթվածնի առավելագույն սպարման սոցանի շը, որի մասին արդեն խոսեցինք։ Եվ այս մքանաթելերի որոշակի մարզումների արդյունքում մենք կարող ենք ավելացնել մարզիկի դիմացկունությունը հասցնել նրան ավական բարձր մակարդակի, բայց հնարավոր չի ցավոք սրտի ավելացնել արագությունը եւ այն արաք օկնող բայց արագություն առ, առաջացնող մկանաթելերը դա բնությունը ցույցի տալիս դրա համար այն ֆուտբոլիստները որոնք օշտված են դրանով նրանք ֆիզիոլոգը պետք էalsey որ մարզիչն ասի որ, որ այս երիտասարդը մի խաղակեսի ֆուտբոլիստ է բայց շատ արագ ու շուտ կհոգնի երկրորդ խաղակեսում նրան մցրեք վերջի 30 րոպե նա երկու հատ գոլ կխփի այսինքն ինչ որ հնարավորություններ կան այսքան օմ առողջության վրա հնարավոր չի ազդել ոչինչ չեն կարողանալ իսկ ով ունի իցնե բնատուր հա այդ նայ որ ու մկանաթելերի բաղադրությանս կախված հնարավոր է ավելացնել ավելի առողջ դառնալ քառացողին հա առողջ ավելի առողջ հնարավոր է դառնալ բայց դրանց քանակությունը հնարավոր չի ավելացնել օրինակ վերեմ սա պարս եթե մենք ասեցինք որ Ա, հերանկարային մարզիկը պետք է ունենա 75-76, հա, հատվածն յառողելուց սպորտ ման ծուսանիշ եւ նրա մկանաթելերի ինչ որ մի մասը արագ շարժվողներն են ապա կարող եմ օրինակ 0100 մետր važortneri մոտ, հա, սպրինտերների մոտ այդ ծուսանիշը կազմում է 90-92 հասկայական տիպ, նա 10 վարքյան առանց շնչելու, առանց թթվածին սպառելու, նա կարողանում է այդ իր ռեկորդը, ասենք 9 վայրկյանում կամ 10 վայրկյանում 100 մետրը վազի։ Այդ ամոտ կարող ենք մենք զարգացնենք դիմացկունություն, բայց սա այլ հարց է արդեն, սա այլ նպատակ է, որովհետև եթե մենք դիմացկունություն ենք զարգացնում, ուրեմն մենք զարգացնում ենք թթվածնի օկտագորցման, քիրառման հնարավորությունները։ Մի sɛս པարս կենցաղային օրինակ վերեմ, որտେսի բոլորին པարս լինի։ Ընտունենք։ Ես եկել եմ շենքի մոտ, կի մոտ եւ արագ 5-րդ հարկը պետք է բարձրանամ, որովհետեւ ինչ շտապ այնտեղ սպասում են, որտեղ ես այնտեղ պետք է օգնեմ։ Շունչս բահած վազում եմ, հա, այդ 5 հարկը հաղթահարում եմ, հասնում եմ 5-րդ հարկի դրանը եւ ինչ եմ անում։ Հասնում եմ հեվար սկսում եմ հեval այսինքն ես առաջացրի թթվածնային պարտք իմ օրգանիզմականը հա ինչ տվեց դա պարտքով բայց ես դա պետք է վերադարձնեմ եւ դա գոչում են նաեւ թթվածնային պահանջարկ եւ այդ բարձրանալու թթվածնի ծախսը գոչվում են նաեւ շարժման թթվածնային գին Et depkum, yete im mot ttvatsnayin gine bars hra, yes yerkar k hevam, yes us k lavak angnvem yev ele mek urish vor lav marzvatsa, ira mot da tsatsar k lini et ban. Ttvatsnayin gine yevna k qaroghana arag verakan verakan angnvel. Ayl ger pasats ayn futboliste vor e katarum e pokum, iran phokantsumen tvel gndak'e yev ink'e բողոք ու կատարում եւ պետք է գնա գոլ խփի եթե նրա մոտ թթվասնային գինը բարձր է ինքը կգնա կխփի <hate> բայց չի կարող վերադառնալ ուշ կվերադառնա ուշ, կվերադ, ուշ կվերա ինքը 3-5 դրոպեյով դուրս է մնում բանից խաղից իսկ եթե նրա մոտ բարձր ցածր է այդ թթվասնային գինը այսինքն պարտ կնա ցածր քիչ ուրեմն նա շատ արագ մի քանի варіանների ընթացքում նորից կայ այս ամենն չի կարելի է մարումել այս ամենն չի կարելի է ամ դերել այն վիճակին, որը անհրաժեշտ է տվալ դեպքում բարձի չին, հա? եւ պատահական չա, որ մեր ակումներից մի քանիսում ֆիզիոլոգները արտերկրից ահաի այո սպորտային վերջկները այնքան էլ շատ չէ եւ դա լավ որիշ չէ եսպես ասած մի փոքր տեխնոլոգիաների մասին խոսենք դուք աշխատել եք բանացում այն ժամանակ չկային բնականաբար այս տեխնոլոգիաները եւ ավելի բարդ էր աշխատանքը որքանով է հեշտացրել տեխնոլոգիան այս աշխատանքը եւ որքանով են կիրառվում ակումներ մի փոքր ավելի առաջ գնամ ես սկսել եմ սպորտային վերջկությամ զբաղվել 95 թվականից երբ առաջին անգամ ինձ առաջարկեցին աշխատել ամուս샴արտի հավակականի հետ մենք մեկնացինք Բուդապեշտ Եվրոպայի առաջնության դրանից հետո 96 թվականին մասնակցել եմ Աթլանտայի Օլիմպիական խաղերին, մեր Օլիմպիական հավակականի ճիշտքն էի, այնտեղից եմ սկսել եւ ուրեմն այդտեղ ես սկսեցի խորանալ այս ասը ինչ մեջ։ 2000 թվականին ինձ հրավիրեցին բանանս ֆուտբոլային ակում, որտեղ 10 տարի ես եղել եմ մշկական տնոր։ Եվ տեխնոլոգիաները ես փորձեցի շատ ինչ որ հնարավորինս չափով զարգացնել դա, ընդ որում այն ժամանակվա բանանց ակումբի նախագահ շատ ընթառաչում էր հիմա այս նախաձեռնություններին եւ մենք այնտեղ մի շարք բաներ ձեր կբերեցինք, սարքավորումներ ձեր կբերեցինք եւ որոշակի թեստավորում մցրեցի ես այդ խաղերի մեջ ը մոտ պատրաստումների մեջ եւ, և Ա, ասեմ մի այսպիսի մի օրինակ բերեմ որ մենք ունենք մի ֆուտբոլիստ չեմ ասում հիմա անունը ասեմ կամ ինչ-որ մենք ունենք մի ֆուտբոլիստ որը խաղում է աչ պաշտպան բանանց բանանցում մենք նրան թեստավորում ենք արձանգ ու պաշտպան պաշտպան շատ լավ Արդյունքում ես ողզեցի, որ իրամոտ այդ արակ, բայց շուտ հոգնող մականաթելերը շատ են։ Ինքը շատ արակ տղա է եւ առաջարկեց գլխավոր մարզիչին, գլխավոր մարզիչը Հովանես Սամասանյաններ մեզ մոտ ինքը շատ այսպես ուշադրությամբ լսեց ինձ եւ առաջարկեց արի տանենք այս տղային ցախ հարցակվող։ Այդ տղան ցեց գոլեր խփել ու մտավ հավակական։ I <T> think ուզում եմ, եմ ասեմ, այ այդ իրա մոդել քթվացնի առավելագույն սպառման ցուցանիշը բավական բարձր էր։ Եվ Լեհաստանին չկարողացավ նոպաստավոր դիրքից գոլ խփել։ Այդտեղ Esports-ում կարալա։ Կարալա։ Ահա։ Եվ ուրեմն իհարկե քթվացնի առավելագույն սպառումը որոշելու համար տարբեր միջոցներ կան, կան շատ թանկ սարքավորումներ, շատ թանկ չեն, ավանդերպես լավ կլինի, որ դրանք լինեն, որովհետև ինքը անպայման դա օգտակար կլինի։ Կամ նաև ինչ որ բանաձևերի միջո, միջոցով եւ վասկերի արցունքով որոշել դա, որը ելի բավական վստահելի թվեր է տալիս։ Եվ կա ինչ որ մի սարկավորում, որը ցույց կտա որոշել մկանաթելերի կառուցվածքը։ Եվ այդ ամենի ամբողջ այդ տվյալները ունենալով ամեն առանձին մարզիկի վերաբերյալ կարելի լավ ճիշտ բան ստեղծել թիմը արժունք ստանալ նաեւ արժունք ստանալ եւ թիմում այդ ֆուտբոլիստների դիրքակայները իրան ստեղադրումները ճիշտ անել։ ստեղ Միհարց եթաք քրքրես դուք նշեցիք այդ ֆուտբոլիստը տվյալ աճ <nich> պաշտպաներ դուք առաջարկեցիք ցախ հարցակող ը զախ եւ աչո այստեղ եւս նշանակություն ունեն։ Ունի։ Ասեմ, շատ լավ հարց եք տալիս։ Ես սրա մասին ուզում էի խոսել։ Ինչպես է, ինչ է որոշում մարզիչը թե տվյալ մարզիկը տվյալ ֆուտբոլիստը աչից թե զախից։ Թե կենտրոն։ Շատ տարբեր պատասխաններ են ինձ տալիս։ Միացանում վոտկերի հետ կապված թե աչիկ է թե զախից։ Հիմնականում դա է իրանք, ասում։ Բայց պատասխանը հետեգալն է։ Մենք այն ժամանակ Եվ այս սարք մինչև իման այս պահել եմ ինձ մոտ, որոշում ենք տեսաដաշտերի ծավալը, թե ինչ տեսաដաշտ ունի ֆուտբոլիստը, ֆուտբոլիստը։ Անդորում հիմնական կենտրոնական տեսաដաշտը փոփոխական չի, որովհետև դա պայմանավորված է գանգի կառուցվածքով, հա՞։ Եսպես, թե պետ եւ էլի տարբերություններ լինում են։ Եվ պերիֆերիկ տեսաដաշտերը ստուգելու համար եւ այն ֆուտբոլիստը ում ցախ տեսա դաշտը ավելի լայնն է նապտի նա աչից խաղը որտեւ նա դաշտավարի դառնա շարժվում է ցախ կամը պետք է տեսնի այ այսպես որոշում ենք թե որ կողմից կամ կենտրոնում կամ աչից կամ ցախից պետք է խաղա այս մեթոդը հիմա ktirarvume համաշխարհային ֆուտբոլում ktirarvume ktirarvume այդ մեթոդն էլ է ktirarvում ktirarvում են նաեւ այն մեթոդը որը ասեցի մական տելերի որոշում ամտեղ կա հատուկ ոչ շատ թանկանոց սարկ որը օրնակ անգլիա պրեմիեր լիգայը շատ օգտագործում է ես գրականություն եմ ստանում եւը այտեղ է օգտագործում եւ ցտվածնի առավելագույն սպառումը եւ քանի որ սրա մասին խոսեցին կուզեի մի բանել ավելացնել ուրեմն տղաների 8%ը ամսուց տղաների 8% ունենում են գունաճանաչման խանգարում 8% ասինքն ինչ որ մեկը կարմիրը չի տեսնում, ինչ որ մեկը կարմիրը տեսնում է, այսպես նարնջագույն ինչ որ մեկը կանանջը եւ կապույտը չի տեսնում եւ կան շատ խորը ախտահարվածներ, որոնք ընդհանրապես ամեն ինչը ցավոսպիտակով են տեսնում դրանք 8% են կազմում տղաները աղջիկների մոտ դա ընդամենը 5% է, ասինքն 100 երկու օրացենս մի օքի մեկի մոտ կարող է լինել։ Ահա եւ դա պետք է անպայման ստուգվի երեխայի մոտ եւ որոշել էս երեխան հա ցանկանում է ֆուտբոլ խաղալ, թող խաղա մակապանը պատանեկան թիմում ինչ որ բան, բայց նրա վրա հույս դնել որ նա հետագայում կկարողանա։ Առավել եւս եթե ինքը դարպասապահ ոհա, հա։ Ասենք հա, ոնց է հիմա ունկ բաները դեռ խաղացողներին տարբերել դա նկատի ունեք։ Հա, հա, գույնով, ֆորմայով, բանով համազգեստով տարբերել, առավել եւս որ հիմա տրիբունայում նստածները իրենց թիմի գույներով են գալիս, հա, եւ ուրեմն դա կարող է նույնպես բան լինել։ Այսպես։ Խոսենք մի փոքր նրա մասին, որ խաղացողները տեստեր են, չէ՞, որոշակի հանձնում մենք այդ առումով ยุโรปայի հետ համաչափ ենք քայլում թե մեզ մոտ հնադարյան մեթոդներով են կատարվում ես կարծում եմ որ թեստերը ամթունված եւ հաստատված են եւ դրանք ոչ մի դժվարություն իրանց չեն ներկայացնում եւ այդ թեստերը կարելի ես օրինակ այդ թեստը բանում բանանսում օգտագործել եմ կիրառել ամեն երկու շաբաթը մեկ նորած նորածնում էի այդ բանը Եվ այլն։ Պենսոր դա հնարավոր է։ Այդ նույն տեստերը օգտագործում են Եվրոպայի առաջատար թիմերը, ակումբները նույնը կարելի օգտագործել այստեղ ոչ մի բան չի պահանջում։ Այլ հարցը ես չեմ կարող հիմա ասել։ Մեր ակումբներում դա օգտագործում ենք, իրարվում է, թե ոչ որևէ էդ խոհանոցի մեջ։ Իսկ ֆուտբոլիստները որոնք ժամանում են հավաքական ակումբներից, պետք է այդ տեստը հանձնեն և արդյոք դա ակումբն է հոգում թե հավաքական գալուց հետո է ֆուտบอลիստը test անձնում և բարձունա որքանով է պատրաստ խաղին։ Պարտադիր պետք է ստուգվեն պարտադիր։ Եվ ես, Եվ ես Ա, այն ակումբը որտեղ ինքը խաղում է եւ որտեղից լիգա ես չեմ կարծում որ այդ ակումբը խնայում է այս մեր ֆուտบอลիստին, մեր լեգիոներին, որովհետեւ նա գա հայաստանի հավաքականում լավ խաղա։ Իրանք իրենց խամում են դեդը։ Հիմաса որ գալիս է սա հավաքականի խնդիրն է հավակականը պիտի նայի թե այս մեր λεգիոները որը ժամանեց ինչ որ մի թիմից որքանով է պատրաստ խաղալու որքանով է նրա կատնախթուն ինչ ճափի է մականերում ինչ ճափի է նրա թթվածնային բաները այդ պահանջակը եւ այլն այդ ամեն ինչը պետք է ստուգեմ եւ եթե նա պատրաստ չի ուրեմն նա պետք է չխաղա որտեղ հավակական խաղալու համար Լեգիոները դրսի ֆուտբոլիստը ժամանում է 2-3 օր առաջ։ Նրան վերականգնեց։ Մի քիչ ռոբլեմատիկա, մի քիչ։ Բայց հաշվանանք, որ հաշ... մեր հավակականի բժիշկը շատ փորձառու է եւ ոչ որչափով ավելի հեշտ է ստացում նրա մոտ ֆուտբոլիստն է վերականգնելը։ Ես համաձայն եմ դես հետ, ես նույնիսկ ինչ որ ժամանակ համագործակցել եմ այդ բժշկի հետ, շատ ղելացի, շատ պատրաստված բժիշկա եւ կարծում եմ որ այդ բանը ինքը կարող ապահովել։ Դա դի ռեալի նախակային ամեն անznական բժիշկն է եւ դա շատ բան է խոսում։ Հավաքականի իսպանացի այ այ բժիշկա, այո։ Չէ, իր հետ չեմ աշխատել, ես հայ բժիշկի հետ աշխատել, որի մասին ելի շատ բարձր կարծիքի են։ Ուղղակի ի՞նչ ի՞նչ կարծում որ երկու-երեք ժամ անցքում հնարավոր լինի վերականգնել այս այս ամեն ամեն ինչը բայց կարող եմ մի ուրիշ բան առաջարկել գույությունն է ասես կոչված սոդայի դոպինգ քերակրաբ սոդայի դոպինգ, որը ես օգտագործել եմ ժամանակին մեր մարզիկների վրա ինքը դոպինգա կոչվում որովհետև եթե խաղից կամ մարզումից մեկ ժամ առաջ մորսիքը ընդունի իր քաշի 0 1 կիլոգրամի հաշվարկով 0.3 գրամ սոդա, հա։ Լուցեն գդաջերի մեջ եւ ինքը դա օկտագորցի խմի 2 գոլջերի բաժակներով։ Ցա ապահովացված thm եմ ասում։ Այս մեջամ հետո նրա աշխատունակությունը բարձրանում է 20%-ով մինչ թիվ 20 օգոստոսով։ Եվ եթե այս նույնը կը կրկնել նաև անմիջմանը, նույնպես այնտեղ արդեն մի քիչ այլ համաճապություններ են, եւ ուրեմն ինքը կկարողանա էլի բարձր մակարդակով մասնակցել։ Եվ verջինը որ կուզեի նաև ասել, խաղից հետո անմիջապես խաղից հետո կեշառանվա ընթացքում հաղի ընթացքում ֆուտբոլիստը սպառելա իր մկաններում գտնվող էներգիայի աղբյուրը։ Մերակագնողական ինչ որ հերոկներ են խմում ֆուտբոլիստները։ Այո։ Ես ի՞նչ կասեմ այդ շերուկա։ Գուցե եւ ուրիշ բաներն են խմում, չգիտեմ։ Հա, ֆուտբոլիստը լրիվ սպառելա իր մկաններում գտնվող էներգիայի աղբյուրները, այսինքն գլիկոգենը, ել չեմ ասում կրեատինֆոսֆատը եւ ԱԵՖ-ը, որոնք շատ առակ 10-15 վայրկյանում վերջանում են ինքը սպառելա դա եւ խաղից հետո այդ դարպասները մկանաթելի եւ արյան հոսի միջով այդ դարպասը գլիկոգենի համար դեռ բաց է որտեղ ինքը միշտ տալիս էր հիմա հակառակը կարելի է անել որպեսի արագ լցնել մկանները եւ եթե այդ հեղուկները ֆուտբոլիստները օգտագործեն կես ժամանցում խաղից հետո շատ արագ կվերական 8 ժամ հետո նա պատրաստնույն ձեւի նորից խաղալ 8 ժամ, որը շատ արագ բան է հա ի՞նչ է պետք օգտագործել օգտագործում են 1.5 գրամ շաքարաջուր եւ 0.8 գրամ սպիտակուց այդ նույն հեղուկի մեջ կես ժամի մեջ մի հատ խմեց Այս նոմարի եւ մոտակա երկու ժամվա մեջ էլի երկու երեք անգամ դա կրկնել արդեն ավելի ցածր չափաբաժնով։ Ուզում եմ ձեր խորհուրդները շատ օգտակար կլինեն մեր ակումներին։ Պատրաստ եմ, պատրաստ եմ ամենազարчим շատ կարճ, ինչպես գravel ապագա սպորտային բժիշկների ինչու ընտրել այս մասնագիտությունը։ Ինչու ընտրել այս մասնագիտությունը։ Այստեղ մի քանի բաներ փաստարկներ կարելի է բերել։ Առաջինը, որ սպորտային բժիշկը լավ վարצאտվում է ակումբի 21, սա քիչ բան չի։ Երկրորդը դու հնարավորություն ունենաց թիմի հետ ճամփորդելու եւ այլ եւ այլ։ Թիմը ճնաց առաջինը որ վերեցի, դա համար երրորդը պիտի ասեի։ Թիմը դամի ընտանիքա, որտեղ դու ունես քո ուրույն տեղը, այդ ընտանիքը ջերմացնելու եւ իրոք ընտանիքը։ Դու քո կատարած աշխատանքից աջ ու կես։ Այո և բոլոր արտստաց քիմի դրական արդյունքները եւ հաղթանակները կմնեն 50% ով կողմ։ Շտակալեմ պարոն Գրիգորյանը աջակցելու համար, շուտագ որ կարողացակ գravel ապակա սպորտային բժշկներին եւ ձեր խորտներով օգնել ակումներին եւ մասնարոպես խաղացողներին։ Իմ հյուրը բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ստեփան Գրիգորյանն է։ Բարի